Ուսանողների այսօրվա դասամիջոցն իրականացվեց պարերի ներքո։ Այս տարի լրանում է Երևանի պետական համալսարանի ուսանողական խորհրդի 20-ամյակը, որի առիթով ԵՊՀ Ռուսբանասիրության ֆակուլտետի ուսանողական խորհուրդը մատուցեց փոքրիկ անակնկալ։ Նրանք նախաձեռնել էին ֆլեշմոբ, որը տևեց ընդամենը մի քանի րոպե։ Ռուսբանասիրության ֆակուլտետի մասնակիցներին աջակցելու են եկել այլ ֆակուլտետների ուսանողներ։ Պարի ընթացքում նրանց կարող էին միանալ այլ ուսանողներ ևս։ Մասնակիցների շապիկների վրա գրված էր 20 թիվը։